Alaverdu Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում այսօր ժամերգություն կատարվեց 1988 թվականի Սպիտակի ավերիչ երկրաշարժի զոհերի հիշատակի համար։ Որոշակի աղետներ կան, որ մեր կյանքում եղել են պատմության ընթացքում, որոնց մենք չենք կարողացել կանխել եւ բնականաբար հաշտվել ենք բնական աղետի հետ։ Սակայն Որոշակի ողբերգություններ կա, որ պատճառը մենք ենք եղել եւ դուժել ենք։ Մոտավորապես 1 միլիոն մարդ դուժեց այդ օրերին, եթե չասեմ ամբողջ Հայաստանը։ Ուղիղ երևի թե այդ 1 միլիոնի կեսը կորցրեց իր բնակարանը։ Կորցեցին բազմաթիվ կյանքեր։ Տեր Միքայելը ցավով է փաստում, որ պատմության մեջ թեպետ դառը, բայց հիշարժան այս օրերին եկեղեցում աղոթքանող մարդկանց բազմություն չկա։ Ես դժբախտություն եմ ապրում, որ այսօրվա համար մենք պետք է հրավեր կանենք, որ որևէ մեկը գա եկեղեցի։ Ես դժբախտություն եմ ապրում, երբ որ մարդիկ ուրախանում են, որ ապրիլի 24-ը աշխատանքային օր չէ, եւ իրենք հանգիստ իրենց տներում պիտի նստեն։ Սա կոչվում է ազգային ողբերգություն։ Մենք այս վերջի պատերազմում են պատվեցինք այսպիսի հոգեբանություն ունենալու պատճառով։ Սիրելիներս, մաղթանքս եւ աղոթքս, որպեսի մենք ազգովի շտկվենք, դարձի գանք։ Ալավերդու համայնքապետն էլ կարծում է, որ անկախ երկրում ստեղծված դժվարին իրավիճակից պետք է չմոռանալ պատմության այս դարը էջն ու հիշել անմեղ նահատակներին։ Հիմա մենք կոնկրետ մեծ ծրագրեր ենք իրականացնում ՄԱԿ-ի հետ աղետների ռիսկերի նվազեցման, այսինքն մենք այսօրվա մեջ միայն պատարակի խորհուրդ չպետք ունենանք, պետք է խորհուրդի մեջ դնենք նաև պայքարելու ձև, այսինքն վաղը մյուս օրը մենք ապահովագրված չենք, եւ այս նույն աղետները բնական այդ թվում ոչ միայն երկրաշարժում, մենք պետք է պատրաստ լինենք, որ համենայն դեպս գոնե ազգը Աստված ոչարած բնական արավիրքի դեպ գոնե ցավալի կորուստներ չտա։ Եկեղեցու Բաքում Եղեռնի 100-ամյակի խաչքարին ծաղիկներ խոնարելուց հետո ներկաները երթով շարժվեցին դեպի անմեղ զոհերի հուշարձան։ Ավերիչ երկրաշարժից 32 տարի անց էլ հայ ժողովրդի համար ծանր այդ օրերը շարունակում են մնալ մարդկանց հիշողություններում։ Ալավերդու բնակիչ Անահիտ Շավերդյանն օրինակ հիշում է, թե ինչպես էին մարդիկ երկրաշարժին հաջորդող օրերին նկուղներում գիշերում, վախենալով, որ աղետը կարող է կրկնվել։ Վախվորած երեխաների հայացքները աչքիս առաջ է։ Երկար տարիներ մարդիկ միշտ զգում էին երկրաշարժի ահու սարսափի ուժն ու ազդեցությունը։ Միջև հիմա սխալված չեմ լինի ասեմ, որ Հայաստանի մեջ կկոտրեց, այսպես ասած, այդ երկրաշարժը։ Միջև հիմա չեն կարողանում նույնիսկ այս ծանր օրերին, դժվար է այդ մասին խոսելը, բայց կարծես մեր ամեն ինչի դժբախտությունների սկիզբը այդտեղից եկավ, միջև այսօր։